Անվադասսի ներկայացման համար նախ ուզում եմ ասել, որ տպավորիչ է, այու այու, այդ, է այու, կաղ կաղ այն գործիքակազմը, որը օգտագործում է Իմապեկում, ժամանակակից, տվյալահեն եւ վարչարությունը, կարծում եմ, իհարկե, դեռ զարգացման տեղ ունի, որպեսզի տվյալահեն վարչարությունը իրականացնի ամբողջությամբ այն ու ամենայնիվ կարելի ասել, որ պետական կառավարման համակարգում ամենազարգացածներից է, եթե ոչ ամենազարգացածը այս երկ կարելերը նույնպես գնահատելի են այդ ուղղությամբ զարգացման։ Երկրորդը որ կուզենամ նշեմ, մենք բիզնեսից ավելի ու ավելի քիչ արձագանք ենք ստանում նրա մասին, թե որ կարող է ինչ որ մի հարկային տեսուչ այս կամային պատճառով նեղացնել բիզնեսին առհարքի, այսինքն մենք կարող ենք ասել, որ հաղթահարել ենք այդ հարկային terror-ը նախ դինում ընթոված պրակտիկաները եւ որը նույնպես կարեւոր է եւ ձեր աշխատանքի մաս է այսինքն տնտեսությունը մեծ հաշվով կարող են կազմակերպել որ ազատ է իր գործունեության մեջ եւ մենք պետությունը հատուկ լծակներ չի կիրառում այս կամ այն տնտեսարողին նեղելու համար այս պրակտիկան մենք վաղուց merջել ենք եւ դա պրակտիկայի վրա նաեւ ապահովում է բիզնեսի այդ merch-ի փոմներից։ Այնուամենայնիվ կուզենայի ձեր ուշադրությունը դարձնել մի հանգամանքի վրա, որը վերաբերվում է փոքր տնտեսվարողների գործունեությանը, կա, դաս բավականին հաճախ ստանում ենք ինֆորմացիա այն մասին, որ հատկապես փոքր տնտեսվարողները հրաժարվում են մատակարարների օրինական դրված ապրանքից այսինքն չեն ցանկանում որըսի հետը լինի փաստաթուղթ եւ դրա հիմնական պատճառը այն է որ այդ տտեսվարողները խուսափում են ՀԴՄ տպելու պրակտիկայից եւ այդ պիսով նաեւ խուսափում են հարկային մուծումներից դա իհարկե বেরում է նրան, որ մեծ տտտեսվար արտադրողները նույնպես ստիփված են լինում որոշ դեպքերում խախտումներ անել, իհարկե որևէ արդարացում չկա խախտումանոցների համար, այնուամենայնիվ երբ որ վաճառակետերը հրաժարվում են ապրանքից այդ պատճառով, դա իհարկե անրադառնում է նաև արտադրողների վարկի վրա եւ նաեւ դժգոհությունները առաջացնում կuzanam ձեր կարծիքի իմանալ այս մասին որոնք են այդ գործիքակազմը որոնք պիտի բերեն նման փոքր միջին տնտեսվարողների վարկագծի փոփոխությանը եւ արդյոք սա կա կապ ունի այն մեր ավելի վաղ antunas 24 միջև 24 միլիոն դրամ շրջանառությամբ տնտեսվարողներին չհարկելու օրինագծի հետ սա Ամ առաջին հարցը եւ երկրորդը նաեւ նորից մեր գործարանի այդ շփումներից ցանկանում եմ ձեզ տեղեկացնել, որ հիմնական խնդիրները, որոնք մատնանշում են արտահանողները, դրանք մաքսային ըnthացակարքերի եւ վարչարարության հետ աված, են կապված, այսինքն терմինալների աշխատանքները եւ իհարկե ողջունելի է Ձեր այն ասածը, որ ԱՏԳ-ը դիտի ստեղծի, որը մեկ պատվանի սկզբունքով ամբողջությամբ համոզված են նաեւ թվայնացված, նախնին պրակտիկաները հաշվի առնելով մեր հատկապես արտահանողներին աջակցելու համար։ Եվ նաեւ որպես զուտ ինֆորմացիա կարող եմ ասել, որ շատ մեծ կողնակություն կա Գյումրի Գյումրի քաղաքից վերջի հատկապես ծառայությունների ոլորտից մեր այն որոշման համար որ մեքենաների մաքսա ծառսման այս ամբողջ ենթակառուցվածքը տեղափոխվեց Գյումրի, այնտեղ բավականին լուրջ ակտիվություն կա եւ սա իհարկե այդ տնտեսական էֆեկտները ունեցել է Շիրակի զարգացման հարցում, ծazut ինֆորմացիա ունեմ գումրեցի գործակներից։ Շնորհակալություն։ Ահա, շնորհակալ եմ, պարոն Արշակյան, առաջին հերթին Ձեր գնահատականների համար դրական, եւ նաեւ դիտարկումների համար, կարծում եմ, Ձեր առաջին դիտարկումը մեր ՏՏ ոլորտի աշխատողների համար ոգեշնչող ու մոտիվացնող կլինի։ Ահա մենք սկսենք գյումրից երևի նկատի ունեք վերջի փոփոխությունը որով ճվոյի ողջ գործառույթներն են տեղում կատարվում թե ի սկզբանե հա, որտեվ ուզում եմ տեղեկացնել որ նաև մալի այս տարվա ান্তասկում եւ նախորդ տարվա ান্তասկում պլանավորեցինք եւ այնտեղ նույն կետում, քանի որ մեքենաների մաքսազերծումը տեղի ունենում, նաեւ ճվո գործառույթները կատարվում, այսինքն հկբ-ի գործընկերները մեր տեղափոխվել են եւ գործում են Գյումրի մաքսատան տարածքում, որովհետեւ եթե անձ ուզենա մաքսազերծման process-ը ավարտի, նաեւ կարողանա օրինակ մեքենայի մեկեն, համարանի շփոթցնել Է, կալի, որ եկի զարմանալի էր որտեվս Վերջերս Գյումրիից անհաթ դժգոհություն ա գալի որը աննորմալ քանակի մեխանաների ներմուծման հետ կապված է եւ որոշմամբ տեղափոխել են Վանաձոր որոշմամբ տեղերես Երևան են տեղափոխել որովհետեւս քերին դիմակային։ ՓՄԾ մոտ հարկային վարչարության խնդիրների եւ փաստաթուղթ չպահանջելու այսինքն հաշվարկային փաստաթուղթ հարկային հաշիվ տվյալ դեպքում խոշոր մատակարարներից չպահանջելու մասով։ Նախ խոսենք մի քանի տվային ցուցանիշի մասին։ Մենք եթե ՀԴՄ ֆիսկալ արտүнքը նայենք, 21 թվականին դուրսագրվել կտրոնների քանակը 389 միլիոն շուրջ կտրոն, գումարով մեκού 5 տրիլիոն եւ 22 թվականին դուրսագրվել 419 միլիոն քանակային 1.7 տրիլիոնի։ Այսինքն 22-ը 21 թվականից 208 շուրջ միլիարդի աճ ունենք, որը քանակային 7.7% է, գումարային 12.12% աճ։ Իմまあ այստեղ բնականաբար պետք է հանենք որոշակի գնաճային ցուցանիշ, որը գումարի մեջ մտնում է տնտեսական մեծացման, եւ վերջում 1-ը կավոր արձանագրում ենք ինչ մեթոդաբանությամբ է հաշվարկենք, որ հարկային ղարկապահությունը եւ հարկային վարչարությունըoverline լավել եւ տարեստարի է ցուցանիշը ունենում ենք։ Երկրորդ ենթատեքստը ձեր հարցին նաեւ որ արդյոք հատուկ արկման համակարգերում գործողը սրան որոշակի նպաստում է եւ միկրոին համադարձակ միանշանակ համադառնում է եւ ֆինանսների նախարարությունը օրենսդրական նախաձեռնությամբ է հանդես եկել որ նախ եկամտային հարկի մասով մենք աշխատողների միջև հավասարություն ապահովենք եւ միկրոի շրջանակներում գործողները եւս իրենց եկամտային հարկի բարտավարությունները կատարեն ընդհանուր կարգով սա է ամենամեծ խնդանը փոքր մնալու եւ ծվերում մնալու։ Եվ եթե նայենք սուբյեկտներին, մեր շուրջ 15000 սուբյեկտ ունենք ընդհանուր հարկման համակարգում գործող, շուրջ 45000 չրչակում, շուրջ 45000-ըլ միկրո է։ միկրող, Այսինքն ձեր հարցի պատասխանը ակնհայտ է, միանշանակ ազդեցություն ունի։ Բայց մի գործոնի մասն էլ կուզեի խոսել, օրինակ պետական եկամուտների կոմիտեն այս տարի մի շարք գործողություններ արած, ը մտնում էինք տտեսվարող ձեր ասած փոքր տտեսվարողների մոտ նայում էինք ինչ ապրանք կա եւ այդ ապրանքին համապատասխանող հաշվարկային փաստաթուղթ կա թե ոչ եւ դրանից հետո գնում էինք խոշորի մոտ այսինքն բոլոր հարցերով փոքրից դեպի խոշորային գնում եւ խոշորային հարցում էինք ինչպես է իր ապրանքը հայտնվել այդ ՓՄՁ-ի տարածքում եւ բավական մեծ գումարի վերականգնումэл եղավ հիմա տիվը չեմ հիշում բայց 150 միլիոնը դերազանցում էր մենակ մեկ գործողության ընթացքում, որը ընդհանուր ճշտումները ներկայացրեցին։ Այս տարի նաև вороշտեղերում, այսինքն հարկման շեմերն են քորդորել, որ փոխեն տտտեսվողները, որտեղ ակնհայտեր օրենքի որ որ շեմերը անցնում էին, բայց երկու կողմունի խնդիր այսինքն ՓՄՁ-ները ասում են, որ խոշորը չի տալի թուղթ։ Հոսորները ասում են PMDZ-ները մեզից չեն վերցնում եւ երկուսն էլ ճիշտ են, ասինքն երկու դեպքում էլ իրականության մասնաճաշին կա, իսկ ինչպես պայքարել դրա դիմաց, մենք մի քանի տարիա խոսում ենք օրինակ շեմի իջեցման մասին, ահա վեճարող համարվելու, եւ իթե ամենաարցունավետը դա կլինի, որովհետեւ մենք կարող ենք վարչարական անսահմանափակ ռեսուրս չունենք բնականաբար եւ չենք կարող մեր ռեսուրսը ը ավելի ռիսկային գոտիներ استեղա փոխել ավելի ոչ ռիսկային գոտիներ, թեև մեծ խնդիր ընդունում է ընդունումը։ Եվ արտահանողների խնդիրը ներկայացրեցիք։ Այս տարի մենք թե՛ բարձ գործողություններ ենք արել, թե նաև ռազմավարական որոշակի պլաններ ենք նախանշել, օրինակ կար ESG-ի պրակտիկա, եւ հիմա վստա չեմ որ ամբողջությամ վերացել է, բայց պահանջվում է որպեսի դատարկ բեռնատարը մատներ դատարկ վիճակում մաքսային терմինալ վճարում կատարեր, կշռվեր, դուրս գար դատարկ վիճակով, գնալ բեռնվեր, նորից գար նորից կշռվեր։ Եվ երբ որ հարցացի, որն է դրա նպատակը, ասացին, որ փաստաթղթերում կնշվի կշիռ, որը որ հետո այլ երկրում չի համապատասխանի փաստացի կշռին եւ խնդիր կառաջացնի։ կա Ես էլ առաջարկեցի, որ տնտեսվարողի իր ռիսկնա, եթե ինքը համարում է, որ ամեն անգամ պետք է կշռվի թող դա կշեռվի, բայց մենք հայտարարությամբ են հանդես եկանք, որ արտահանողներ դուք կարող եք միջև բերնված վիճակում մաքսային տերմինալ մտնելը դատարկ վիճակում չգալ եւ չկշռվել։ Բնականաբար դա ժամկետի կրճատում է ընթադրում։ Արտահանման մասով այս տարի որոշ հավելյալ ռիսկեր ունեն էինք, որի պատճառով առանձին ապրանքատեսակների մասով ը զիսկերի համակարգում որոշակի պրոֆիլներ էր դրված եւ հիմա թեթեվացնում թե ենք, այսինքն են, մի մասով նաեւ դա վատ անդրադարձա, բայց ավելի մեծ արժեքային կարծում եմ պաշտպանում, որտե վտանգներ կա։ Եվ process-ների մասին խոսեցինք, ես է մեկ պատոհանի մասին խոսեցի, որպես ֆիզիկական ինտակառուցվածք, բայց հիմա մենք ունենք դրա էլեկտրոնային տարբերակը։ Եվ ես առաջարկում եմ, որպեսի ազգային ժողովը հետևի գործընթացին, որտեղ դրանում ներգրաված ա ոչ թե պետական եւ 17 պետական եւ ոչ պետական մարմիններ, ում հետ անընդհատ փորձում ենք պայմանավորվել, այithով օրինակ ԲՏԱ-ի եւ Էկոնոմիկայի նախարարության մեր գործընկերների հետ, որբիսի այն ինչ որ էլեկտրոնային գեներացումա tradegov համագարկում, օրինակ պետքա ինչ որ ապրանք ներմուծելու համար ԲՏԱ-ի թույլատվական փաստաթուղթը կամ Էկոնոմիկայի նախարարություն՝ դա էլեկտրոնային գնա տվյալ նախարարություններ Եթե ֆիզիկական զննության կարիք չկա փաստաթղթային աստուգումը էլեկտրոնայինը վերադառնա։ Բայց հիմա փորձ ցույց է տալի, որ գրեթե բոլոր տեղերում թերություններ կան, այսինքն թեև էլեկտրոնային հնարավոր է, բայց շարունակում են թղթային տարբերակով տտեսվողներից ընդունել եւ հետո թղթային տարբերակով կամ ընդունում են մուտք են անում էլեկտրոնային համակարգ եւ այդպես են գալի, ինչը այսինքն այդ էլեկտիվացումը չի նպաստում նրան, որ process-ները կրճատվեն։ Մի քիչ ավելի հարմար է, բայց process-ները նույնն են։ Մենք առաջարկել ենք, որ որոշի process-ները կրճատվի։ Այս մասով Համաշխարհային բանկի հետ աշխատել ենք ու իրենց փորձագետների կարծիքը ունենք, ինչ ճանապարհով պետքա գնանք, եւ միշարկ նաեւ մեր խնդրանքով Վարչապետի աշխատակազմից հանձնարարականներ են գնացել, որ որպես այդ մեթոդաբանությամբ աշխատենք։ Ես որ ա, ավելի արդյունավետ լինի, կարծում եմ խորհուրդ արնել այստեղ դեր ունի, որտեվ մեր տնտես վարողի եւ մեր ֆիզիկական առանձ կյանքն են հեշտացնելու միայն, եւ ես առաջարկում եմ, որպեսի այդ ոլորտի նկատմամբ դուք ել հսկողություն սահմանեք եւ անպայման հետեւողական լինեք, որպեսի թե պեկը, թե մյուս բոլոր պետական մարմինները այդ համակարգով աշխատեն բարձրացված процеսներով եւ դա ողակի հեղափոխական եղանակով մակցաձերծման процеսը կկրճատի հակասում պարոն վարդասյան ես այնուամենայնիվ առադարնամ փոքր տնտեսվարողների այս շղթայի հետ կապված ապրանքի շրջանառության տեսեք ես իհարկե չեմ ցանկանում ձեր պրոֆեսիոնալ թիմի աշխատանքի աշխատանքի ընդտանքում սողորեսնել որովևէ բան այնուամենայնիվ քանի որ վերջնական Շխտան գտնվում է վաճառողի մոտ, փոքր տնտեսվարողի։ Այսինքն ինքը վերցնում է եւ ինքը վաճառում է։ Եթե այդտեղ լինի վերահսկողություն, վաճարքի ընթացքում հարկային դրա արձանագրման։ Մնացած ամբողջ շխտան ըստեղության կդառնա վերահսկելի հասկան չի կարող, տոնտես կարող է վաճառել ավելի շատ, քան ստանում է, եւ դա ակնհայտորեն երևա ձեր։ Իհարկե, վարչարության տեսանկայից հասկանալի է, ձոն, հասկնալի, որ բարթի ասենք, տոնտես կարողի ամենհդմը վերահսկելը։ Այնուամենայնիվ ես նաեւ համոզված եմ ծեր նոր համակարգը, որը ուղիղ ցանցով կապ ունի տվյալների բազայի հետ ամենհդմը ըստ ապելու դեպքում ես իմանում եմ դրա մասին ընդեղ ցրագրային ապահովումն կարծում եմ կարելի է առի ռիսկը ըստեղության չեզոքացնել իսկ այն կապված բարբերականության հետ կապված շրջանառության հետ նախորդ տարվա այս տարվա նույնիսկ օրերի այսինքն այստեղ կարծոմ IT-ի լուծումը որևէ ալգորիթմ մշակելու, որը այդ պահին իրական ժամանակում կամ ամեն օրյա ռեժիմով հնարավոր կլինի վերահսկել, բավականին լուրջ օգնություն կարող է տալ եւ առաջարկում եմ ուղակի վրա դրա վրա ուշադրություն դարձնել, չնայած որ կարող է արդենիս դարձնում եք մաքսայինի mass-ով գիտեք ինք մեծ հաշվով հարկատույի սպասարկում է կամ տնտեսարարուի սպասարկում է եւ ես բավարարված եմ այն պատասխանով որ աշխատանքները իսկապես տարվում են բայց սկսած հասարակ շփումից մինչեւ process-ի ամբողջական հասարակ դետալային կազմակերպումը խնդիրներ են առաջացնում եւ առաջարկում եմ ուղղակի այնտեղ ռադիկալ փոփոխություններ անել սկսած process-ից, որը դուք նոր նկարագրեցիք, որ պարտադիր process-ը կար բեռնատարը կշռելու, վերջածած ծուտ մարկային վերաբերմունքի բանով, ու ոսում եմ, որ դրա մասին այնպես իմանա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Արշակյան, իրականում ամեն շփոթված սկզբունքով շփման որակի մասին հազանգներ եսել եմ ստանում, անավանդ ուղևորային սպասարկման շրջանակներում, բնականաբար մեր ուշադրության կենտրոնում է այդը։ <im> շատ ձերբերումներ ունենք, բայց նաև շատ-շատ մեծ աշխատանք է կանելով, չգիտեմ ինչքան բար ռադիկալ, բայց մենք Երևանի ամբողջ մաքսային ստորաբաժանումը ըստ էության զրոյի ձևավորեցինք նորից եւ մեր մաքսային ցարայողների թիվը կազմում ովքեր նախկինում աշխատում էին նույն մաքսային մարմնում 45%-ը, շուրջ 55 եւ մի փոքր ավել տոկոսը արդեն նոր կadrեր են, որոնց հավակագրել ենք 6 փուլով տարանջատում չեմ դնում հնի ու նորի, որովհետև բոլորը անցել են նոր գործընթացով հավասար հնարավորությամբ եւ որ որ արդյունքում ընտրել ենք վստային, որpիսի որ իրենք իրենց գործառույթները պատշաճ են կատարելու եւ բնականաբար ավելի փորձառուները ավելի լավ են կատարելու առնվազն սկզբի շրջանում եւ կանայքել շատ ճորճ օրինակ 40 տոկոսից ավել են գազում, մոտ 45%-ը նոր աշխատողների կանայքեն և բնականաբար փուլերը եղել է թե միջև դասընթացը 4 փուլովoverlineվարկության աստիգում որոշակի տարական համակարճային դիտելիքների լեզվի իմացության որոշակի տարական աստիգում որից հետո անցել են արդեն ողնամասն տեսական եւ գործնական դասընթաց շուրջ ամբողջ պրոցեսը վեջյոտամի ծտեվել, որի արդյունքում հիմա Երևանում ունենք ամբողջությամբ նոր մաքային ճարայողների ձևավորված մաքային ճարայություն, հիմա տեսնենք ինչպես է արդարացվում եւ բնականաբար սա շարունակական է լինելու։ Ինչու էր արվելվում է կրկին PMZ-ներին, այո, բնականաբար ձեր դիտարկումները ճիշտ են։ Դրանց մասով առարկություն չկա, բայց մի մի քանի բան պետք է հաշվի առնենք, որ խոշոր ներմուծողը Ինքսովորաբար նաև խոշոր իրացնողը մեծածախ եւ մանրածախ եւ հսկայական բաժինը այդ HDM-ների միանշանակ տպվում են որովհետեւ խոշոր է, ներմուծող է, իրամոթ այդպես թակցնելու իմաստ չկա եւ եթե է թակսվի արդեն շատ կոպիտ խարդախությունների մասին խոսք պետքա գնա, որը եւս չի բացառվում, բայց քիչ հավանական է։ Ա, Մյուս PMZ-ների մոտ մենք անկախ պեկից, այսինքն որ շատ լավ բան ենք արել, համանափակել են կանխիկի կան շրջանառությունը։ Եվ ես վստահ եմ, որ 100 տեսուցով, օրինակ 2000 սուբյեկտի մենք չենք կարահսկենք, դա հլա քիչ դիվ եմ ասում 2000-ը։ Դա անհնարին է, դա որևէ կերպ ողջամիտ չի, բնականաբար ինչ որ ռիսկայնությամբ ու ինչ որ բարբերականությամբ անպայման մեր ներկայությունը զգալու են բայց ավելի ռեսուրս չենք կարող դրամադրել դրամ եւ ինչքան շուտ կանխիկ է լավելի համառափակենք այդքան ավելի լավ հարկային վարչարության տեսանկյունից արնավաս։ Շնորհակալություն հովի կաղազերեն։ Շնորհակալություն <x> պարոն պտապյան։ <x>